Պարոն Ավինյան, կխնդրեմ դարձյալ տրանսպորտին անդրադառնանք, ասացիք տրոլեյբուսների մասին, նաև մոտավոր ժամկետ 3-ից 5 տարի, խնդրում եմ ասեք թվերով, մեզ դեռ քանի ավտոբուս է պետք եւ տրոլեյբուս, ավտոբուս այդ պարկը ամբողջությամբ լրացնելու համար, սրա համար որքան ժամանակ կպահանջվի, արդյոք եկող տարի էլի պլանավորում եք ավտոբուսներ գնել, կանգառասրահների այդ տաբլոների մասին, ինչ սկզբունքով են ընտրվել, կամ դեռ ընտրվելու են կանգառները, որտեղ դրանք կան, օրինակ մեկը խորենացի վրա է, որից ես եմ օգտվում, ինչ սկզբունքով են դրանք ընտրվում, նաև հեռախոսներից խոսեցիք դպրոցներում, կրթության նախարարության հետ այդ հակասությունը ի վերջո ոնց լուծվեց։ Շնորհակալություն։ Իրականում հեռախոսների սահմանափակումները եկեք արձանագրենք, նրանք տենց գիտական հենքով ապացուցված սահմանափակումներ են, որոնք որ իրականացվում են տարբեր երկրներում եւ հիմնականում զարգացած երկրներում եւ մասնավորապես ինչ խնդիր ունեինք կապված կրթության նախարարության նոր չափորոշիչների հետ, մենք ունենք դասագրքերում QR կոդեր, որոնք օգտագործելու համար մեզ պետք են smart հեռախոսներ։ Եվ այդտեղ խնդիրը լուծվել է շատ պարզ ճանապարհով, լուծվել է այնպես, որ ուսուցչի հրահանգով եւ ուսուցչի թույլտվությամբ սարքերից կարող են օգտվել աշակերտները, եթե դա պահանջվում է դասաժամին։ Եթե դա պահանջվում է դասի ժամին, բայց մենք կարողա պետք է հիմա դուրս գանք բոլորը։ Մի հատ խնդրում եմ ճշտեք, արդյոք սա փորձնական է թե ոչ։ Այո, եւ իրականում չէ, ոնց որ փորձնական էր։ Եվ այդ խնդիրը լուծվեց հենց այդ ճանապարհով, մասնավորապես ուսուցչի հրահանգով, ուսուցչի թույլտվությամբ կարող են այդ սարքերից օգտվել։ Քանի ավտոբուս եւ տրոլեյբուս է մեզ պետք լինելու, որպեսզի համարենք մեր տրանսպորտային ոլորտի ծրագիրը ամբողջական։ Մեզ դեռևս հարկավոր է, բացի այս 45 տրոլեյբուսից, եթե չեմ սխալվում, մինչև եւս 30 տրոլեյբուսներ, 12 մետրանոց, եւ մեզ դեռևս պետք է լինելու մեծ ծավալով 249 հատ 18 մետրանոց ավտոբուսներ։ Սրանով հստակ կարող ենք ասել, որ շարժակազմի տեսանկյունից, վերգետնյա շարժակազմի տեսանկյունից հանրային տրանսպորտի նախագիծը ռազմավարությունը եւ մեր, այսպես ասած, բարեփոխումը ամփոփվում է։ Սրան գումարած մենք ունենք մի քանի դեպոներում հիմնանորոգումներ, որոնք որ մի մասը իրականացվում է, մի մասը ապագայում պետք է իրականացվի, քանի որ 249 մեր 18 մետրանոցները պլանավորում են գնել էլեկտրական եւ այստեղ որոշակի արդիականացումներ է ենթադրվում։ Սրանով կարող եմ ասել, որ ավարտին է հասցվում մեր տրանսպորտի շարժակազմի տեսանկյունից ռեֆորմը։ Կանգառասրահները ինչպես են որոշվել, հիմնականում սրանք են կանգառասրահներն են, որից որ ամենաշատ մարդն է օգտվում, հիմնականում նրանք գտնում են կենտրոն վարչական շրջանում, այսինքն ամենաշատ մարդկանց կուտակումները, ավտոբուսների կուտակումները, որտեղ որ ունենք, առաջնահերթությունը այդպես է որոշվում, այս պայդրությամբ մոտավորապես 40 կանգառասրահներում ունենք այս ծրագիրը իրականացված, ոնց որ թե ամբողջն պատասխանեցի։ Նաև այս ավտոբուսները ժամկետով են, նույն օրինակ չինական ժոնգտոնգները, այդ հեռանկարում այդ ծրագիրը ոնց եք պատրաստվում շարունակել, հա։ Եվ վերջո գալու է մի պահ, որ դրանց շահագործման ժամկետը լրանա ու պետք է իհարկե։ Եվ դրանց շահագործման ժամկետը 10 տարի է։ Եվ 10 տարի հետո այս ավտոբուսները պետք է իրենց ժամկետին համահունչ արդեն փոխարինվեն, այսինքն նոր գնում պետք է իրականացվի, եւ մեր ֆինանսական մոդելը այնպես պետք է կառուցվի, որ Երևանի քաղաքապետարանը կարողանա ճիշտ ժամկետում փոխարինել այդ ավտոբուսները։ Եվ անկեղծ եմ ասում, բոլոր այս տեսակ իհարկե մենք այսօր էլ տրանսպորտը սուբսիդավորում ենք եւ մեծ ծավալով ենք սուբսիդավորում, սկսել ենք նույնիսկ մետրոպոլիտենը սուբսիդավորել Երևանի քաղաքապետարանը, չնայած որ դա պետական գույք է եւ նախկինում երբեք Երևանի քաղաքապետարանը մետրոպոլիտենը չէր սուբսիդավորում։
Այսօր Երևանի քաղաքապետարանը նաև սուբսիդավորում է մետրոպոլիտենը։ Այս խնդիրների լուծման համար շատ ավելի ֆունդամենտալ փոփոխություններ պետք է իրականացվեն ֆինանսական ապակենտրոնացման տեսանկյունից եւ մասնավորապես պետք է նոր մոդել ներդրվի, որտեղ որ եւ Երևանը եւ մեր բոլոր մնացած համայնքները պետք է ստանան հարկերից մաս հանումներ։ Եվ այդ հարկերից մաս հանումները, այսինքն տեղական հավաքագրվող հարկերից մաս հանումների հաշվին ոչ միայն Երևանը, այլ նաև Հայաստանի Հանրապետության բոլոր մնացած համայնքները էականորեն ավելի մեծ հնարավորություն կունենան զարգացման։